1130-ական թվականների վերջին նախ Սելջուկ թուրքերի արշավանքը, այնուհետև 1139-ին տեղի ունեցած երկրաշարժը, 40-ական թվականներին սելջուկների եւս մեկ ասպատակությունը վանքը դրել են ոչ այնքան բարվոք պայմանների առաջ։ Եւ նման իրավիճակում այս անձնավորությունը կազմակերպում է 1195-ից 1204 թվականներին եկեղեցու գլխավոր եկեղեցու, այս վանքի գլխավոր եկեղեցի Սուրբ Աստվածածնի հիմնովին վերականգնումը, վերակառուցումը եւ բավական հետաքրքիր ճարտարապետական լուծումներով է այս եկեղեցին ներկայանում վերաշինությունից հետո։ Վերակառուցված եկեղեցին ճարտարապետական բավական յուրօրինակ լուծումներ ունի եւ ավելի շատ նման է Հյուսիսարևելյան Հայաստանի այդ ժամանակաշրջանի կարևորագույն վանական կենտրոնների գավիթներին։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։